Սիրելի հայրենակիցներ, շնորհակալ ենք բոլոր լրատվամիջոցներին, ովքեր այստեղ համարձակություն ունեցան ներկա գտնվելու, որովհետև այժմ մենք ապրում ենք Հայաստանյան այն իրականությունում, որը չակերտավոր կոչվում է նոր, սիրո և թավիշի իհարկե չակերտավոր, և այս իրականության մեջ նաև մեր զանգվածային լրատվամիջոցները ցավոք ոչ բոլորն են համարձակություն ունենում իրական ընդդիմադիր դաշտում պայքարողներին լուսաբանելու։ Շնորհակալություն, մեր շնորհակալությունն ենք հայտնում ձեզ, եւ ինչպես տեղյակ եք, այսօր առավոտյան Բաղրամյան 26 հասցեում, երբ որ կամքի նախաձեռնող թիմի անդամները իրականացնում էին հերթական ակցիան, որպեսզի ցույց տնեն, այսինքն մենք ուզում էինք հասկանալ, արդյոք խտրական վերաբերմունքը շարունակվելու է բոլորի հանդեպ, թե խտրական վերաբերմունք այլևս չի լինելու եւ այլևս թույլատրված են ակցիաները, որովհետեւ ինչպես գիտեք, օրեր առաջ տարբեր հանձնախմբեր, նախաձեռնություններ, տարբեր թիմեր, նախկին կուսակցականներ կամ կուսակցապետականների ներկայացուցիչներ եւ կառավարության դիմաց եւ Բաղրամյան 26-ում իրականացնում էին ակցիաներ եւ նրանց կարծես թե մեր ոստիկանությունը բերման չէր ենթարկում եւ որևէ մեկը նրանց չէր ասում, որ գիտեք, այլևս արգելված է ակցիաներ խաղացույցեր իրականացնելը համավարակի հետ կապված։ Եվ այսօր կրկին խտրական վերաբերմունքի ականատեսը եղանք, սա նշանակում է, որ մեր երկրում այլևս ամեն ինչ բաժանված է սևի եւ սպիտակի, եւ այս թեմայի շուրջ այսօր ուզում ենք մանրամասն զրուցել ձեզ հետ, որոշակի նաեւ բացահայտումներ անել, և մանրամասն կխոսի Վահագն Չախալյանը, ապա Արագա Ծախոյանը, ես էլ, եթե հարցեր կլինեն, մենք բոլորս պատրաստ ենք սիրով Արամ Խանզադյանը և Հմայակ Մկրտչյանը, բոլորս պատրաստ ենք սիրով, եթե ունեք հարցեր, պատասխանելու բոլոր հարցերին։ Խնդրեմ։ Ուրեմն, բարև ձեզ, շնորհակալություն Կերկին անգամ, Կերկին, որ ինչպես Սոնան նշեց, համարձակվել եկել էր։ Ինչի համարձակվել, որովհետև որ ցավոք մենք այսօր տեսնում ենք, որ վախի մթնոլորտ կա երկրում, բռնատիրական քարքերի հաստատվելուն զուգահեռ ավելանում է վախի մթնոլորտը։ Ես այս դիմակը ուրեմն այսօր հատուկ եմ գրել եւ հատուկ հիմա ես դրեցի, այնտեղ գրվածը չենք լռելու։ Եվ մենք այս դիմակի պարտադրանքը ոչ թե նաեւ ենք որպես համավարակի դեմ պայքարի միջոց, այլև մարդկանց լրացնելու, մարդկանց խեղճացնելու, քաղաքացիներին, սեփական քաղաքացիներին խեղճացնելու միջոց ենք մենք նաև։ Դրա համար ես այսօր այս դիմագի վրա գրել եմ չենք լռելու, եւ միանշանակ մենք չենք լռելու։ Ինչպես Տիկին Աղեգյանը նշեց, մեր այսօրվա ակցիայի միտքը, մեր ընդվզումը, դա խտրական երևույթի դեմ էր։ Երբ որ դեռևս մայիսի 11-ին ազգային ժողովը, Լանզարոտեի ազգային ժողովը վավերացրեց Լանզարոտեի կոնվենցիան, եւ մենք հենց այդ օրը սկսեցինք ակցիաներ եւ ասեցինք, որ մեր ակցիաները պետք է լինեն անժամկետ եւ պետք է լինեն այնքան ժամանակ, մինչեւ որ ազգային ժողովը արձակվի եւ արտահերտ ընդդիմություններ նշանակվեն, դրանից հետո ինչպես հիշում ենք Արթուր Ալեքսանյանին հեծանվով վրայերթի մեղադրանքով ձերբակալեցին, բայց դեռևս ակցիաների ոչ իրավաչափ լինելը, ոչ օրենքին համապատասխանալ լինելը չէր արգելված, հիշեցնեմ ձեզ, չնայած որ արդեն երկու ամիսն էր թևակողում, ինչ արտակարգ դրություն էր, եւ այն ժամանակ ոչ ոք չէր ասում, որ արտակարգ դրություն է եւ ակցիաներ չի կարելի։ Ակցիա արտակարգ դրության մասին հիշեցին արդեն մայիս Լանզարոտեի կոնվենցիայի վավերացումից հետո, երբ որ հասկացան, որ հանրության շրջանում լուրջ դժգոհություններ է առաջանալու եւ հանրությունը սկսելու է բողոքի ակցիաներ կազմակերպել, եւ հանկարծ այդ պահին իրենք հիշեցին, որ արտակարգ դրություն է եւ ակցիա անել չի կարելի, եւ սկսեցին մեզ ձերբակալել։ Ձերբակալությունների հենց առաջին օրը մենք բողոքեցինք մարդու իրավունքների պաշտպանության գրասենյակ եւ ասինք, որ կա խտրական վերաբերմունք։ Հաջորդ օրը մեզ հրավիրեցին, անձամբ ինձ հրավիրեցին քաղաքային վարչություն ոստիկանության, եւ ուղիղ եթերում սպեցօպերացիա արին մի քանի բողոքող կազմակերպությունների անդամների ստացի ձերբակալել, եւ ինձ ասում էին, տեսեք պարոն Չախալյան, մենակ ձեր հանդեպ չի այս խտրական վերաբերմունքը։
Ինչևէ, ինչ եմ այսքան ասում, երեք չառաջ օրը, ուրեմն երկու կազմակերպություն։ Մի քանի օր առաջ, 10-15 օր առաջ ունեցան միջոցառում։ Եվ նրանց ոչ մեկ չձերբակալեց։ Բայց ես այդ ժամանակ մտածեցի, որ գուցե պատահականություն է այս ամեն ինչը, քաղաքականության հետևանք չէ, եւ չբացասանեցի։ Բայց նույն կազմակերպությունները, նույն զուգատիպությամբ ճակերտների մեջ, երկու օր առաջ տարբեր տեղեր, երկու օր առաջ նույնպես կազմակերպեցին ակցիաներ, եւ երկու օր առաջ նույնպես չեղավ ոչ մի ձերբակալություն։ Ես ուզում եմ հստակ հասկանանք, խնդիրը, մեր խնդիրը ոչ թե այդ կազմակերպությունների հետ է, կամ այլ անդամների հետ է, կազմակերպության անդամների, այլ է մեր խնդիրը իշխանությունների քաղաքական վերաբերմունքի հետ է։ Եվ որ իշխանությունները ունեն իրենց սրտին հարազատ կազմակերպություններ եւ իրենց թույլատրում են ակցիաներ անել, եւ ունեն կազմակերպություններ, որոնց չեն թույլատրում։ Իշխանությունները ունեն թեմաներ, հա, թեմաներ, որոնք տաբուի տակ են, եւ ունեն թեմաներ, որոնց մասին կարելի անվերջ խոսել։ Եվ այդ թեմաները հիմնականում մտնում են ազգային արժեքների հետ կապված թեմաների։ Ուրեմն, Լանզարոտեի կոնվենցիայի, այլասերվայցյան քարոզի օրինականացման, ուրեմն հայ արաքելական եկեղեցու պատմության դասաժամերի արքելմանը դպրոցից համանը ընդհանրապես, ռազմագիտություն առարկայի դասաժամի համանը դպրոցից, հայոց լեզվի դասաժամերի կերճատմանը եւ այսպես շարունակ, այն ամեն ինչը, ինչը որ հարվածի տակ է դնում մեր ավանդական ընտանեկան արժեքը, հա, ընտանեկան մոդելը, մեր արժեք համակարգը, այդ առումով իրենք խիստ վերաբերմունք ունեն եւ ամեն կերպ անում են, որ դա օրակարգային չլինի։ Իրենք ցույց են տալիս, որ դա օրակարգային չի, այլ օրակարգային է, ասենք, սիգարետի թեման, կոնտրաբանդայի սիգարետի թեման, որը Կրասնոդարում ձերբակալել են, եւ դա է օրակարգային։ Այսինքն, մեր հանրությանը մենակ այդ ծխախոտի թեման է հետաքրքրում, մեր հանրությանը չի հետաքրքրում, որ Լանզարոտեի կոնվենցիային վավերացրել եւ դպրոցներում պետք է այլասերվացություն քարոզեն։ Ելնելով առիթ, ես երկարացի կնեք, բայց ասեմ, ելնելով առիթից, ես կոչ եմ անում բոլոր կազմակերպություններին, բոլոր ազգային արժեքների պաշտպանությամբ մտահոգ բոլոր կազմակերպություններին եւ բոլոր անհատներին անժամկետ ակցիաներ անեն, ամենօրյա ակցիաներ անեն, այս ոլորտները պահեն ուշադրության, այս խնդիրները պահեն ուշադրության կենտրոնում, նաեւ գույքահարկի բարձրացում է այնտեղ, մի խոսքով, մի շարք խնդիրներ կան, որոնք արտակարգ դրության պայմաններում իշխանությունը փորձում է պատատել մեր երկրի վազին, մեր ժողովրդի վազին, ամենօր չանտերգենք, չնահանջենք, ամենօրյա ռեժիմով պայքարենք այս ամեն ինչի դեմ եւ թույլ չտանք, որպեսզի այս ամենը իրենք կյանքի կոչեն։ Այսքանը շնորհակալություն։ Շնորհակալություն։ Դուք բան։ Շնորհակալություն, շնորհակալ եմ բոլորից ներկա գտնվելու համար, միջայլոց ուզում եմ շնորհավորել բոլորիս, առաջի այսպես այս տվյալ տաղավարում մեր կյանքի գրասենյակի երևի առաջի հանդիպումն ալ լրագրողների հետ, բոլորից է շնորհակալ եմ։ Անկեղծ ասած, ես մի բան հասկացել եմ կյանքում, որ մարդ կարա ազնիվ չլինի, բայց արդար պարտավոր է լինելու։ Այսօրվա միջոցառումը կազմակերպված էր որպես ինդիկատոր արդարության դեմ, տեսնենք ինչքան է իշխանությունները անկեղծ բոլորի նկատմամբ իր այս երկրի քաղաքացիների կամ այն կազմակերպությունների, որոնք որ մտահոգված են հայի ճակատագրով, մտահոգված են մեր ավանդական արժեքների ճակատագրով, որոնք որ այստեղ դուք տեսաք ինչքան մարդիկ կան, եւ ես իմ կողքի նստած հարգարժան մեր սիրելի ընկերները, ուրեմն ինչի համար են հավաքվել, գիտեք, ուրեմն ուզում բոլորի շնորհակալություն ասեմ այս հոգու սահմանները մեր տեսակի սահմանապահ լինելու կապակցությամբ։ Շնորհակալ եմ բոլորիցդ որպես հայ մարդ։ Հիմա ես ձեզ ցույց կտամ, ես ինչա դիմակ, չէ, դիմակ չի սա, սա ընդամենը շիրմա է, որի հետևը թաքրվել է իշխանություն։ Այսինքն, սա բերել փաթաթել են մեր վզին, այսպիսի խիստ պայմաններով իմիջիալյուտ այսօրից տուգանել են, ինչի, որովհետև ինչ-որ դիմակը մի քիչ ներքև է իջել, այս հատվածների իջել, նույն ոստիկանը իմիջիալյուտ ոստիկանությունը մտարապես առած դիմակ են մանգալից, և ուրեմն հարցը տուգանքը չի, հարցը այս քաղքենի և ասենք այս շիրմը, որ ստեղծել են, որի հետևը կրկնում են թաքրվել են,
Բնականաբար բոլորն էլ հասկանում են, որ եթե չլինի խիստ այս ուրեմն այսօրվա պարետի որոշումները ճակերտավոր, այս միտինգները այնքան դժգոհություն կա սոցիալական եւ ասենք այս կողմ են կողմ, նրանք ալիք են բարձրացնելու եւ գլուխ են բարձրացնելու եւ ժողովուրդը դուրս է գալու փողոց։ Միակ զսպաշապիկը մնացել է այս ճարաբաստիկ դիմակները, որոնք որ պարտադրված են, չգիտենք սահմանադրության որ կետով եւ որ օրենքով են պարտադրում։ Եթե խոսենք էֆեկտիվության մասին, ավելի շատ կարող ենք խոսել։ Այո, ես համաձայն եմ եւ կրկնում եմ, մենք ոչ ոքի նկատմամբ ոչինչ չունենք, ոչ Արման Բաբաջանյանի, ոչ այլ կուսակցությունների, որոնք ունեն արտոնություններ այսօր միջոցառումներ կազմակերպելու կամ ասենք հանրային ցույցեր, մենք ունենք մեր խնդիրը եւ հարցում ենք հարգելի իշխանություններ, ինչու՞։ Խնդրում եմ պատասխանեք այս հարցին, ինչու՞։ Ինչու՞ նրան կարելի է, մեզ չի կարելի։ Ինչի՞ մեկին կարելի է, մեկին չի կարելի։ Ինչի՞ ամուսինները գիշերը կարող են միասին անկողնում քնել առանց դիմակ, առավոտը մեքենայով ուղանվեն։ Այս հարցերից խնդրում եմ պատասխանեք։ Չկա պատասխան։ Հասկանում եք, որովից է մեկը, որ կասի, որ որովից է, ասենք, բան այն չի եղել, ասում Արման Բաբաջանյանը երեք նամակ էր անձնում, ոստիկանն անձնում, եղբայր մենք էլ ենք նամակ անձնում, ի՞նչ կա ու։ Այսինքն նամակի չափսերը կամ ասենք ձևերը, ինչ ա, ինչը ձեր դուրը չեկավ, մեր ակաց ճորերը, թե մեր տղաների ասենք տեսքը, ինչը ձեր դուրը չեկավ։ Գիտեք, այստեղ արդեն ակնհայտ է եւ խոսքերն ավելորդ է, որ ամեն ինչ արված է, ուրեմն պլանավորված, ամեն ինչ արված է, որպեսզի ժողովրդի բերանը այս դիմակներով ուղղակի կարեն, կապեն, որ ոչ ոք չխոսի իրենց ապաշնոր վարած քաղաքականության մասին, այսօրվա Հայաստանում տեղի ունեցող բոլոր այլասերման քարոզների տարածման եւ այն մարդիկ, ովքեր որ տեղադրված են եսիմինչինչ ուրիշ երկրների հատուկ ծառայություններից կամ ասենք օտար բարքեր ներմուծելով ուզում են այնպիսի օրենքներ եւ այնպիսի նոր կյանք ստեղծեն Հայաստանում, ինչպիսին էր Լանզարոտեի կոնվենցիայի դավադրական, ասեմ, գաղտագողի, բերեցին, մցրեցին 8 օրը մինչեւ 3 օր, մենք տեղյակ եղանք, արդեն 2-7 առողջության քվեարկեցին անցկացրին, չի լինելու, թույլ չենք տալու, հիմա ավելի ուշադիր ենք եւ հանկարծ նախադեպ որպես հաջողված փորձ Լանզարոտեի կոնվենցիա, չփորձեն մեջտեղ վերեն Ստամբուլյան կոնվենցիա, հանգարճ փորձեն։ Եվ էլ եմ կրկնում, սրանից շուտ իրենց էլ եմ խորհուրդ տալիս, սա լավագույն մեթոդը չի մեր բերանները փակելու կամ մարդկանց վախացնելու կամ տները պահելու եւ այլն եւ այլն։ Մեր, ինչպես ասաց մեր երկրի ղեկավարը, մեր քաղաքացին տուգանքի մատերիալ չէ, տուգանքի մատերիալ չէ, բայց այսօր այդ մատերիալը լայն սպառում ունի, բոլորը իշխանությունը ցած արցակվել է ժողովրդի վրա, ասում է եկեք բերեք տուգանենք ձեզ, բերեք տուգանենք, այս տուգանքից վախեցեք, ոչ ոք չի վախենում, թքած ունենան ձեր տուգանքների վրա էլ ձեր վարած քաղաքականության։ Այս կան ինչու՞ների պատասխանը դուք ստացաք ոստիկանությունում, թե ինչու են ձեզ բերմանի ցարկում, ինչի՞ մյուսների կարելի ձեզ չէ կարելի, ինչ հիմնավորմամբ էին ձեզ բերմանը։ Եթե թույլ կտաք հարցին պատասխանեմ, պարոն Խաչազանյանի եւ Մեգերչյանի խոսակցությունից, անպայման պատասխանեմ։ Շատ բարի, ուրեմն կարող ենք արձանագրել արդեն, որ իշխանությունը խտրական վերաբերմունք է ցուցաբերում այն մարդկանց, այն քաղաքական սուբյեկտների նկատմամբ, որոնք իրենց իշխանության կողմից ստեղծված կեղծ իմիտացիայից դուրս բարձրաձայնում են ժողովրդի այսօրվա իրական խնդիրները։ Այսինքն իշխանության այսօր պետք է, որպիսի նրանք ստեղծեն կեղծ ինչ-որ օրակարգեր, որպիսի սոցիալական խնդիրները, հատկապես սոցիալական խնդիրները չբարձրաձայնվեն, այլ ժողովուրդը, հանրությունը, ուրեմն իր ուշադրությունը կենտրոնացնի այնպիսի խնդիրների վրա, որը իրականում սարքած է իշխանության կողմից։ Շատ ցավալի է, որ մեր պետությունը, որը հայտարարվել է ժողովրդավարական պետություն, այդ կան խոսում է հեղափոխական արժեքների մասին, բայց այսօր եկեք տեսնենք, որ այդ արժեքները իրականում չկան, որովհետև մարդկանց երկյակի ստանդարտների առաջ են կանգնեցնում, ինչպես արդեն ասվեց նախկին բանախոսների կողմից,
կան արտոնյալ քաղաքական սուբյեկտներ եւ կան մարդիկ, կան քաղաքական սուբյեկտներ, որոնք իրավունք չունեն ակցիաներ անելու, որոնք ակցիաներ անելուց հետո ձերբակալվում են եւ հետրական վերաբերմունքի ուրեմն զոհ են դառնում։ Սա փաստենք, արձանագրենք եւ ես ուզում եմ ասել, որ մենք այստեղ նստած մարդիկ իրական օրակարգը, այն խնդիրները, որ այսօր առկա է Հայաստանի Հանրապետությունում, բարձրաձայնելու ենք ամենօրյա ռեժիմով եւ մեզ չի լինելու լրացնել, թե լրատվական բլոկադան եւ թե այն ոստիկանական ճնշումները, որոնք գործադրում են մեր նկատմամբ, չի լինելու դրանցով մեզ լրացնել, մենք մեր ժողովրդի իրական խնդիրները բարձրաձայնելու ենք եւ պահանջելու ենք, որպեսզի այս իշխանությունը այդ խնդիրներին լուծում տա։ Եվ այն խաղը, որ իրենք խաղում են այդ բոլոր խնդիրները ստվերելու նպատակով, չի լինելու, չի ստացվելու։ Այսքան։ Շատ ուրիշ։ Պարոն Խանջատյան։ Ահ, շնորհակալ եմ, որ մեզ հրավերի ընդունեք եւ մասնակցել եք ու իմ սուբյեկտի պարտիկով սա հերոսություն է այն ժամանակ, երբ որ մենք չունենք ազատ մամուլ։ Իսկ այն կարծիքի մոտ, որ ձևավորվել է, որ մենք չունենք ազատ մամուլ, դա այս կանքի, ուրեմն հայկական արժեքների պաշտպանության կամ հասարակական նախաձեռնության երկու տարիների պայքարը եւ լրատվականների կարծես թե անտեսելը ցույց է տալիս, որ այն խնդիրները, որոնք ունեն բացառապես ազգային նշանակություն, որոնք ուղղված են լինելու մեր պետությունը, մեր հասարակությունը ուժեղացնելու, բոլորը կարծես թե անտեսվում են։ Ստամբուլյան կոնվենցիայի ստորագրահավաքի հետ կապված 250 օր կանքը ամենօրյա ռեժիմով անցկացրեց ստորագրահավաք, մարզերով եղան տարբեր միջադեպեր, տարբեր սադրանքներ եւ մամուլը կարծես թե լրեց դրա մասին, անուշադրության մատնեց եւ ես գտնում եմ այս օրվա այս վիճակում, որ ես նույն այս խտրական վերաբերմունքը շարունակվում է, նաեւ մեր չորրորդ իշխանության իրական թույլատվան հետևանքն է։ Ես հասկանում եմ, որ կան ճնշումներ մամուլի վրա, ես ընկալում եմ, որ հնարավոր է նաեւ լինեն ընտրովի վերաբերմունք, սակայն հայեր ջան, մեր համար շատ կարևոր խնդիր է ազգային ապրելակերպը, ազգային արժեհամակարգը։ 3 միլիոնանոց ազգի համար, իր հայրենիքում ապրող 3 միլիոնանոց ազգի համար, այսօրվա աշխարհի գլոբալ պայմաններում առաջնային խնդիր է։ Ստեղ ուրեմն ինչ որ մի ուրեմն բարենային ապրանքի կամ հացի թանկացումը 10 կամ 5 գրամով տենց ազդեցություն չի կարող ունենալ մեր ազգի վրա, նենց ոնց որ կարա արժե համակարգի կոորդինացիոն փոփոխություն լինի։ Երբ որ կառավարությունը ասում է 3-4 օր առաջ Նիկոլ Փաշինյանին հրապարակում են մի հարցում, որտեղ 85% աջակցություն է ստացել ներկա իշխանությունը, եւ ներկա իշխանությունը ազգի թիկունքում, թաքուն, գաղտնագողի կոնվենցիա վավերացնում, դա ցույց է տալիս, որ հայ ազգին դրած հիմարի տեղ փորձ է արվում մեր կոորդինացիոն համակարգը փոխել։ Եվ ինչպես նշեց պարոն Ախոյանը, այո, սա միայն շիրմա է լրացնելու համար։ լրացնելու համար բացառապես ազգային ձայնը։ Երբ որ կազմակերպություններ, երբ որ անհատներ, չգիտեմ, կուսակցություններ անում են ակցիաներ եւ ասուլիս են տալի 1 ժամով, 2 ժամով, եւ դա ոստիկանությունը մեկնաբանում է, որ նամակ են բերել հանձնելու, եւ մեզ ասում են, չէ, դուք այդ ակցիա եք անում, դա նամակ է, ես ուզում եմ հասկանալ մեր չափորոշիչները, այսինքն եթե մարդ խոսում է այն խնդրի մասին, որ այսօր ազգի համար օրհասական է, դա այդ ձանը պետք է լրացնել, այն մարդիկ, որ խոսում են, ասենք, ինչ որ հորինված խնդրի մասին, այդ մարդկանց տրամադրվում է եթեր, եւ մարդկանց մոտ, իշխանության մոտ ստեղծվում է տպավորություն, կարծիք, որ այ գիտեք ինչ, այ 3 հոգի մարդ են դեմ այլասերման օրինականացմանը։ Իսկ այ տեսեք ինչքան մարդ ասում է, ինչ սխալա, որ դիմակը դուք կրում եք սենց, կամ դիմակը կրում եք նենց, կամ սենց չեք կապել, կամ նենց եք կապել։ Ես կոչ կանեմ մեր մամուլի բոլոր այն մարդկանց, ովքեր աշխատում են մամուլում, լրատվական դաշտին, բոլորին կոչ կընդունեն հորդոր, կընդունեն խնդրանք մի քիչ ավելի զգոն լինել ազգային հարցերի շուրջ։
ավելի շատ լուսաբանել, քանի որ մենք այսօր բոլոր հայերս ունենք այդ արժեհամակարգային խնդիրը։ Մեզ փաթաթվում է մի հատ արժեքային կոորդինացիոն սիստեմ, որը ոչ միայն մերը չի, այլև հակասում է մերին։ Շնորհակալություն, այսքանը։ Որքան դեռ հարցի։ Ուրեմն ասեմ ձեզ, ոչ թե ես դրա պատասխանը ստացա, այլ թափի պատասխանը ինչու է եկած, ստանդարտ է, հա, որտեղ որ քիչ կազմակերպություն էին, կարելի է ձեզ չէ, կարելի է, ինչով հիմնավորեցին, հա, ձեզ ինչու էին դրա պատասխանը։ Ու ուրեմն ասեմ ձեզ, ոստիկանությունում ոչ թե ես դրա պատասխանը ստացա, ես դրա պատասխանը գիտեի, մենք ավելի շատ մեր մեջ էինք մտածում, մեր մեջ մարդիկ կային, որ ասում էին, դե քանի որ արդեն իրենց թողել են, մեզ էլ թողնեն։ Մենք բայց ես վստահ եմ, որ մեզ ձեր փակալու են, և մենք հենց ոստիկանությունում որոշեցինք, որ այս մամուլի ասուլիսը փաստորեն պայմանական է լինելու, ինքը պայմանական է մամուլի ասուլիս, և նամակը հանձնելը մենք ամենօրյա ռեժիմը վանենք, և օգտվելով արդից հիմա հայտարարում ենք, որ ամեն օր ժամը 1-ին, ամեն օր, բացի ոչ աշխատանքային օրերից, ժամը 1-ին մենք նախագահականի, Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի նստավայրի մոտ, Բաղրամ 26-ում, պետք է կազմակերպենք մամուլի ասուլիս, այնքան ժամանակ, մինչև որ մեզ չթույլատրվի, այդ մամուլի ասուլիսը մենք կազմակերպենք։ Դա ինքնանպատակ չէ, Այսօր ոստիկանությունում փորձեցին բանակցել մեզ հետ, մենք հայտարարեցինք, որ ամեն օր անելու ենք, մենք համառենք, իրենք գիտեն, և մինչև չհասնենք մեր նպատակին, մենք չենք անելու։ Եվ այսօր փորձեցին բանակցել մեզ հետ, և պայմաններ առաջարկեցին, երբ որ ուրեմն պայմաններից մեկը, որ նամակը հաստերտի վրա չլինի, չափսերը փոքր լինի, դա մեզ համար անհասկանալի է, թե ոնց կարա չափսերը փոքր լինի, կամ մեզ ով է որոշում նամակի չափսերը, և ասին, որ կարողանանք գցենք այնտեղ նամակների տեղը։ Հաջորդ պայմանը, դա ընդունելի է, ասեցինք ընդունելի, հաջորդ պայմանը, որ ռուպեր բան չլինի մեզ հետ, դա էլ է ընդունելի, ասեմ ձեզ, այսօր ուղղակի մենք տարանք ռուպերը մեզ հետ նրա համար, քանի որ մտածում ենք, որ չեն թողնելու, որ հետո բարձրաձայնենք ոչ խտրականությանը, և այդպես էլ եղավ, մինչև իրենք չեկան, մեզ չփորձեցին ձերբակալել, մենք չենք օգտագործել բարձրախոսը։ Եվ վերջի պայմանը, այսպես ասած, որ ես մենակ գնամ, որը որ մեզ համար բացարձակապես անընդունելի է, մենք այստեղ ոչ թե խնդիր ունենք, որ արտոնություններ ունեցող մարդկանց շարքը մի անձով էլ ավելացվի, այսինքն իրենց կողքը եւս մի անձով ավելացվի, այլ մենք խնդիր ունենք, որ ընդհանրապես արտոնությունները վերացվեն, պետք է բոլորի համար հավասար լինի, կամ կարելի է, կամ օրենքը թույլ է տալիս, կամ թույլ չի տալիս, ի՞նչ է նշանակում, մենակ ես գնամ, մենակ ես տանեմ նամակը, մենակ ես գցեմ։ Նույն կերպ ասենք Տիկին Սոնա Աղեկյանը, հա, որը այլ կազմակերպություններ ներկայացնում, պարոն Ախոյան Արագազը այլ կազմակերպություններ ներկայացնում, իրենք էլ ունեն ասելիք, և ինչ է նշանակում, մենակ ես գնամ, և ես նամակը տամ, դուրս գալուց էլ մամլո ասուլիսը տամ։ Անշուշտ մենք չհամաձայնվեցինք այդ պայմանի հետ, դա նվաստացնող է, էլի շնորհակալ եմ, որ չասեցին, ասենք սողալով գամ վեճ 20 մետրը, ասենք մոդենամ նախագահականին 20 մետրից սողալով գամ նախագահական, և այդ պարագայում ինձ թույլ կտային մամլո ասուլիս անելու, էլի շնորհակալ եմ ոստիկանությունից, բայց դրանք նվաստացնող առաջարկեն, մենք իրավունք ունենք այն, ինչ իրավունք ունի Հայաստանի այլ քաղաքացի, եթե Հայաստանի մեկ քաղաքացի, ցանկացած մեկը այս արդարադրության պայմաններում օգտվում է ինչ-որ իրավունքից, արտոնությունից, հստակ է, այդ իրավունքից ամեն մի քաղաքացի օգտվելու է, և մենք պայքարելու ենք նրա համար, որ ցանկացած կազմակերպություն, ինչքան որ կազմակերպություն կա այսօր Հայաստանի Հանրապետությունում, իշ պայքարող, ինչքան էլ իրենց պայքարելու տակտիկան կամ բանը մեզ հետ բեռնի կամ չբեռնի, որպեսզի իրենք ունենան նույն իրավունքները, ինչ իրավունք, որ այսօր ունի Արման Բաբաջանյանը Հայաստանի Հանրապետությունում, կամ ինչ իրավունք, որ ունի, այսպես ասած, նախկինները, որոնց հետ որ իրենք կերվում են։ Եվ վերջապես մենք ուզում ենք հասկացնել, որ քաղաքացիները հոգնել են սև սպիտակ այս կապիկությունից, հոգնել են, զզվել են, մարդիկ սոված են, մարդիկ հացի խնդիր ունեն, և հոգնել են, արդեն չեք կերակրի, եթե 2 տարի առաջ սև սպիտակով մարդկանց ինչ-որ
կարողանում էիք ուղեղները շեղել, կարողանում էիք զբաղեցնել, այսօր մարդիկ բոլորը հասկանում են, որ դա իմիտացիա է ընդամենը, ընդամենը իմիտացիա է, ոչ մի, անգամ կաշառակերության դեմ պայքարը, ուզում եմ շեղեմ, բայց կաշառակերության դեմ պայքարը դա իմիտացիա է, այսօր կաշառակերությունը էլ ավելի է հզորացել, էլի տարե դարձել, տարբեր ձևափոխվել է, բայց չի վերացել, եւ միանշանակ այս ամեն ինչը իմիտացիա է, մենք պայքարել ենք այնքան ժամանակ, որ վեճ տրվի այս իմիտացիոն փորձերին եւ սկսվի երկիրը կառուցել։ Ինչ բովանդակություն ուներ նամակը, եթե գաղտնիք չէ, հա, իշխանները։ Բարոյի, ճիշտ ասած, պատվիսկայոնից լեզվից մի կպչի, դիպչիր, դա էր ընդամենը գրած, դա էր ընդամենը գրված նամակի վրա։ Մի քիչ մեծ էր։ Մենք Վաղներ կպատրաստենք, Վաղներ կպատրաստենք, նորից այսօր իգունը կպատրաստենք։ Նույն բովանդակությամբ կամ կնայենք, կորոշենք, հա։ Մեր հիմնական խնդիրը ի՞նչն է։ Մեր հիմնական խնդիրն ի՞նչ է, այնտեղ կարող է մի քիչ փոփոխություն լինի։ Մեր հիմնական խնդիրը, որ մեր լեզվին, մեր կրոնին, մեր եկեղեցուն, մեր արժե համակարգին չկպնեն։ Մեր հիմնական պահանջը դա է։ Մենք էլ եմ ասում, անձերի դեմ խնդիր չունենք, բայց մենք հասկանում ենք, որ գլոբալիստական ուժերը այսօր իրենց արջեմ նպատակ են դրել ձևափոխելու, խեղաթուրելու մեր ազգային արժեհամակարգը, եւ մենք ամեն գնով պետք է դարադեն առնենք, ամեն գնով ինչ է նշանակում հայոց լեզվի դասաժամերը պետք է քաչանան, օդար լեզվի դասաժամերը պետք է ավելանան, ինչ է նշանակում, թուրք սելջուկները չեն կարողացել մեր լեզուն մեր մեջից վերացնել, այսինքն գլոբալիստ նվաճողները պետք է այսօր կարողանան դա մեր ձեռքից խլել, մեր սարքությունները, մեր լեզուն։ Փաստացի նայեք, մի քիչ պատկերավորա, մի քիչ դաժան է, բայց եթե նախկինում նվաճողները զենքով են եկել, հա, նույն թուլ սերջուկները զենքով են եկել, այսօր նվաճողները իրենք ժամանակակից տեխնոլոգիաներով իշխանությունները զավթում են, եւ նույն ոստիկանության միջոցով, իրանք չեն բերել թուլ ոստիկան կանգնեցել, թուլ ոստիկանն ակես ճնշում։ Հայ ոստիկանների միջոցով, այսպես ասած, իրաց վերապատրաստում են, փող են տալիս, մի խոսքով, այսպես նույն հայ ոստիկանության միջոցով մեզ ճնշում են։ Մեզ ճնշում են հայ ոստիկանի միջոցով, կամ հայ պատգամավորները, եթե նախինում թուրքերն էին, հա, հայկական օրենքներ ընդունում, այսօր հայ պատգամավորների ձեռքով հակահայ օրենքներ են ընդունում։ Հակահայ, հային նվաստացնող, հային ունեզրգող սեփական հայրենիքում, ունեզրգող, խեղճացնող տուգանքների աշճանը պատկերացնում, տուգանք ամբողջ քննարկումը տուգանքների մասին է։ Պատկերացրեք, մարդիկ հաշ չունեն, աշխատանք չունեն։ Այս մարդիկ փոխանակ մտածեն, թե ինչպես թեթևացնեն քաղաքացու հոգսը ուսերից, մտածում են տուգանքները քանի անգամ բազմապատկեն, քանի անգամ ավելացնեն։ Հենց մի հատ կատալիզատորի տուգանք են ուզում մտցնեն։ Հիմա այս պահին կատալիզատորի ժամանակ է։ Երկիրը ձերից գնում է, ժողովուրդը սոված է, հիմա այս պայի կատալիզատորի ժամանակը, որ մենք միտը չի կարելի համբերել մի 5 ամիս, եթե այդ կամբանա 5 ամիս հետո կատալիզատորի հարցը որոշել։ 300 000 տուգանք հիմա քաղաքացիներին։ Այդ ով էր ասում քաղաքացին տուգանքի մատելար չէ։ Այսօր ինչ ասացին հակառակ նեղավ։ Ինչ ասացին։ Ասում էին Կարգեսի վերածելու հայրենիք չունենք, ամբողջը կարծես Կարգեսի է վերածված։ Ասում էին տուգանելու ենթակա մատերիալ քաղաքացի չունենք։ Այսօր առավոտի ցիրկուն տուգանելու մասին եմ մտածում եւ քաղաքացիներին տուգանելու մատերիալ են դարձել։ Տեսակ վերջի հրապարակումները 500 000 ուզել են քաղաքացուց, որ հիվանդանոցից դուրս գան։ Մարդու ընտանիքին դժբախտություն է պատահել։ Մարդը վարակվել է ամբողջ ընտանիքով, համավարակ, հա, այս կորոնավիրուսով թագավարակով վարակվել է։ Այդ կան դեղորակի փողը ծախսել 250 000-ից ավել փող են ծախսել։ Վերջում 500 000 դրամ ուզել են, որ իրեն դուրս գան։ Միտե սա աղետ չէ։ Ինչի մասին է խոսքը։ Այս կանը Դուք ազգային մասին խոսեցիք, մեղադրելով նաև որտեղ մեդիային, որ շատ իր չեն, մեդիան ըստեղության իստեղում է, ազգային կազմակերպություններ ձեր կողքին են, իսկ ուր է ժողովուրդը ձեր կարծիքով, և եթե պատրաստվում ոտքի կանգնել, չի իրեն պայքարելու կամ որևէ կերպ իր ձայնը լսելի դարձնելու համար։ Ես ասեմ, ուրեմն ամենակարճ զստաշապիկը ես։ Ես ուրեմն ուզում եմ ասեմ, որ հայկական արժեքների պաշտպանության կամքի հասարակական նախաձեռնությունը, երբ սկսեց Ստամբուլյան կոնվենցիայի չվավերացմանը ուղղված ստորագրահավաքը եւ տարբեր խոչընդոտների, ուրեմն սադրանքներ, չգիտեմ, ամեն կերպ քրեական գործեր բացվել ժամանակը, ամենաթանկ բանը ինչ ունի մարդ, դա ժամանակն է։
ժամանակային ինչ-որ պրոբլեմներ սարքել, որ դժվար լինի ստեղից ընդեղ գնալ եւ ես եւ այն եւ այն, ուրեմն կանքը հավաքել է մոտ 80,000 ստորագրություններ։ Եվ այդ 80,000 ստորագրությունները վկայում է նրա մասին, որ հայ ազգը քնած չի եւ կան խնդիրներ, որոնց շուրջ մենք գրեթե բոլորս բացառություններով գրեթե բոլորս համակարծիք ենք։ Եվ այդ հարցերին վերաբերվում նաեւ մեր արժե համակարգային խնդիրը։ Այս օր ես ինչ եմ ասում, մամուլը քիչ է ուշադրություն դարձնում։ Ես չեմ մեղադրում մամուլին, ամեն մեկը կատարում է իր աշխատանքը եւ ինքնա պատասխանատու իր աշխատանքի համար։ Սակայն այն, որ մեր ազգը կարծես թե չի հասկանում ինչ է կատարվում, մարդկանց ներկայացնում են, ասում են, մենք բան չենք արել, օրինակ Լանսարոտեի կոնվենցիան շատ սիրուն փաթեթավորել է երեխաների պաշտպանության եւ շահագործման փաթեթավորել են շատ գեղեցիկ եւ ուրեմն այն մարդ, ով որ առավոտ զարթնում է ժամը 7:30-ից, որ լինի 8:30-ից աշխատանքի տեղում, աշխատում է մինչև ժամը 6:30-ից, հետո գալիս է, եթե հասցնում է հաց ուտի, հաց ա ուտում, դուրս ա գալի տաքսի քշելու, որ կարողանա իր ընտանիքին ինչ-որ մի բանով ապահովի, այդ մարդը ժամանա, եթե իր երեխաների հետ չի կարում շփվի, այդ մարդը ո՞նց է ժամանակ ունենալու, ըստ էդ 50 էջանոց կոնվենցիան կարդա։ Փաթեթավորած վերել սիրուն ներկայացնում են, ասում են, այ սենց ա մենք պաշտպանություն եւ ես եւ են։ Ձեր թույլտվությամբ ես էլ ձեր հարցին պատասխանեմ, ուրեմն պարոն Սարաֆյան, դուք իրավունք ունեք ասելու, որ մամուլը տեղում է կա, քանի որ դուք այս պարոն Խանզադյանի կողմից հնչեցված մեղադրանքները ձեզ չի հասնում եւ այստեղ ներկաներից ոչ մեկին չի վերաբերվում, բայց պետք է ընդունենք, որ ինք դուք շատ փոքր տոկոսն եք կազմում դաշտում գործող մեդիադաշտից, եւ երբ որ մենք ասում ենք մամուլը չի առադարում, ինֆորմացիոն վակուումի մեջ ենք, տեղեկատվական շրջափակման մեջ ենք, խոսքը վերաբերվում է առաջնային հանրային հեռուստաընկերությանը, խոսքը վերաբերվում է ազատություն ռադիոկայանին եւ նմանատիպ շատ հա լրատվականների, որոնք գիտեք ինչ, ազատություն ռադիոկայանը մենք 2 տարի է կանքը կա նախաձեռնությունը, երբևիցե մի անգամ կանքի մասին չի առադարձել, ոչ մի ակցիայի մասին, ոչ մի բան։ Ազատությունը չի առադարձել, դա իր խնդիրն է, ինքը օդար երկրյա ֆինանսավորմամբ, օդար երկրի ֆինանսով գործող բանը, լրատվականն է, բայց երբ որ հանրայինը չի առադարձնում, երբ որ հանրայինն է մանիպուլացնում խնդիրը, այստեղ մենք ունենք խնդիր, քանի որ հանրային հեռուստաընկերությունը մեր քաղաքացիների գերբանից մուծված հարկերով է գոյատևում եւ հանրայինը իշխանել, մենք անցանգալին ենք, մեր պայքարը իշխանել անընդունելին է իրենց համար, իշխանել այսօր իրենք արդեն ազատություն ռադիոկայանի լրացուցիչներ են, հա, ոչն են, կցորդն են դարել, իրենք պարտավոր են մեզ անդրադառնալու եւ իրենք իրավունք ունեն ասելու, որ Լանզարոտեի կոնվենցիայի ժամանակ, քննարկման ժամանակ մենք հրավիրել ենք կողմերին, կողմերը չեն եղել, քանի որ իրենք սուտ են խոսում, մեզ չեն հրավիրել, հրավիրել են միայն կողմ, ովքեր կողմ են, այդ կողմին են հրավիրել, դեմից մարդ չեն հրավիրել, ով որ դեմ է, մարդ չեն հրավիրել, բայց մանիպուլացրել են հասարակությանը եւ ասում են, որ հրավիրել ենք, բայց չեն եղել, քանի որ ասելիք չունեն։ Մեր խնդիրը այստեղ է, մեր խնդիրը այստեղ է։ Ինչ վերաբերում է ժողովրդի դուրս գալուն, ոտքի կանգնելուն, ուրեմն ասեմ ձեզ, ժողովուրդը միանշանակ ամեն վարիան պատրաստ է ոտքի կանգնել, եւ սա գիտակցելով է որ օրվա իշխանությունները այսպես անհիմն պատճառաբանություններով հետաձգում են արտակարգ դերությունը եւ թույլ չեն տալիս արտակարգ դրության ժամանակ բողոքի ակցիաներ։ Գիտեք ինչ, կարող են շատ հանգիստ արտակարգ դերությունը հետաձգելով թույլ տալ բողոքի ակցիաներ կազմակերպել։ Այսօր աշխարհի շատ առաջադարձ երկրներում արտակարգ դերություն եղավ, բայց բողոքի ակցիաները չեր արգելված։ Պահում էին հերավորությունը, պահում էին պահանջները, բայց բողոքի ակցիան չեր արգելված։ Այսօր Հայաստանում բողոքի ակցիաները արգելում են ցանկացած անհաջող, իրենց համար անհաջող կազմակերպությամբ։
Շնորհակալություն։ Եվ վերջում հավելեմ պարտադիր, որ Նիկոլի Պատվիրատուին եմ ուղում խոսքս, որ Նիկոլի Պատվիրատուն իր ականջներին մեծ օղերանի ու կախի, որ այն ինչի համար ինքը վճարում է Նիկոլին, նրա ԼԳԲՏ համայնքը ներկայացնող թիմին, որոնք են օրենսդիր և գործադիր իշխանությունը, այժմ փորձ է արվում նաև դատական իշխանությունը դարձնել ամբողջովին լաքած մատերով, հեզաճկուն, բարակ, նրբիրյան տղամարդկանցով լցնել, չենք թողնելու։ Չենք թողնելու եւ չենք լռելու, որովհետեւ մենք չենք լռելու, երբ մեզնից գողանում են հայոց լեզուն, մեր մայրենի լեզուն։ Չենք լռելու, երբ մեր բոլոր արժեքները փորձում են հավասարեցնել, նիշը իջեցնել եւ արժեզրկել։ Արժեզրկել չենք թողնելու։ Էնպես որ Նիկոլին կարող եք այլևս չվճարել, այն ինչի համար որ վճարել եք, նա հուսամ, որ ձեր հույսերը արդարացրել է, արդեն հետ հաշվարկը ընթացքի մեջ է եւ Նիկոլից կարող եք հետ գանձել ձեր գումարները, որովհետեւ մենք հետ հաշվարկի օրերն ենք արդեն ապրում, Նիկոլը հետ է վերադառնալու ձեր գիրկը։ Սիրելի պատվիրատուներ, ճակերտավոր սիրելի պատվիրատուներ Նիկոլի եւ Աննայի կողմից, այսքանը։ Եղեք համարցակ սիրելի հայրենակիցներ, մի լռեք, դիմակներով չի, որ պիտի լռեք, դուք մինչև դիմակներով լռում եք, սեպտեմբերից ձեր երեխաները տեսանյութերով տեսնելու են, թե ինչ է սեռական ակտը, տեսնելու են սեփական մարմնից հաճույք ապրելու յուրաքանչյուր նրբությունները իր բոլոր նրբերանգներով ու ելևէջներով, դուք լռում եք, վախենում եք 10,000 դրամը վճարելուց, դիմակը կրեք, չգիտեմ, խեղ տվեք, ես ունեմ բավականին ծանոթներ, ովքեր արդեն դեմքի տարբեր շրջանում դիմակի երկարատև կրումից ունեն տարբեր խնդիրներ, տարբեր հիվանդություններ եք ձեռք բերում, լռում եք, դրա համար էլ այսօր կարողանում է Նիկոլի Պատվիրատուն, փորձ է արվում հնարավորինս շուտ թուրքի ցանկությունը կատարել և մեզ պառակտել։ Մենք պառակտված չենք, սևեր և սպիտակներ այլևս Հայաստանի Հանրապետությունում չկան։ Սա զորակարգ է։ Այո, սա կեղծ զորակարգ է, հայ ազգը միշտ հզոր է եղել, եղել է համարձակ, պայքարել է հանուն իր պետականության, պայքարել է հանուն իր լեզվի, հանուն արժեքների, պայքարելու ենք, եղեք համարձակ։ Եվ չմոռանանք, վաղը ժամը 13:00-ին նախագահականի մոտ մենք մամլու ասուլիս ենք ունենալու։ Շնորհակալություն ձեզ բոլորին։